Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ Ամեկ Պլյուսի տաղավարում այսօր տեղի կունենա բանավեճ։ Խորհրդարանական կառավարման կարգ, գործադիր իշխանությունը կմնա անվերահսկելի թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Մասիս Մելքոնյան, Համանրական Բարեփոխումների խորհրդի անդամ, Հանրապետության կուսակցության ներկայացուցիչ Արթուր Սաքունց, ներողություն, խորհրդի անդամ Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար և Դանիել Իոնիսյան, խորհրդի անդամ Իրազեկ Քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ։ Եվ այսպես, Սահմանադրական Բարեփոխումների խորհուրդը որոշեց, որ Հայաստանը մնալու է խորհրդարանական կառավարման համակարգ ունեցող պետություն։ Որոշումը ընդունվեց 8 կողմ, 1 դեմ և 1 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Դեմ քվեարկել էիք, պարոն Մելքոնյան, դուք, կխնդրեմ բանավեճը սկսենք ձեզանից, ինչով չէր արդարացրել խորհրդարանական կառավարման մոդելը, որ քվեարկեցիք դեմ, խնդրեմ։ Շնորհակալություն, ես մի փոքրիկ հստակեցում անեմ ներկայացված խնդրի վերաբերյալ։ Նախ այդ քվեարկման ժամանակ իմ կողմից և մեր քաղաքական ուժի կողմից, Հանրապետություն կուսակցության կողմից ներկայացվել էր հայեցակարգային առաջարկություն, որով մենք առաջարկում ենք, որ նպատակահարմար է, որպեսզի անցում կատարվի կառավարման նախագահական համակարգին, որի քննարկումներից հետո խորհուրդը քվեարկեց, և բնականաբար ես հարցադրում եմ, այնպես արվեց, որ ուզում ենք մնալ, շարունակել որպես խորհրդարանական կառավարման երկիր, իմ կողմից բնականաբար դեմ է քվեարկվել, քանի որ ես արդեն ներկայացրել եմ հայեցակարգային առաջարկ։ Ինչու չի արդարացնում իրեն խորհրդարանական կառավարման համակարգը։ Ընդհանրապես խորհրդարանական կառավարման մի քանի տեսակի համակարգեր կա։ Հայաստանում ընտրված է ամենավատը։ Եվ Հայաստանում և Հայաստանի ընտրված խորհրդարանական կառավարման համակարգը չի ապահովում իշխանությունների հստակ տարանջատում, և իշխանությունների հստակ չտարանջատված վիճակում կառավարման բարձրագույն մարմինների ինստիտուցիոնալ և գործառույթային գործունեությունը նույն տրամաբանությամբ չկարգավորված է։ Այսինքն, շատ կարևոր պետական կառավարման մարմինների գործունեությունը չտարանջատված լինելով, չունենալով ինստիտուցիոնալ անկախություն, հետևաբար չեն կարող իրականացնել արդյունավետ կառավարում, չեն կարող իրականացնել իրենց ստանձնած իրավունքների ու պարտականությունների հստակ կատարում, քանի որ չկա իշխանությունների հստակ բաժանում, հստակ տարանջատում։ Հիմնական խնդիրը դա է, բացի այդ, գործող սահմանադրությունը ունի շատ լուրջ բացթողումներ երկրի տարածքային ամբողջականության իրավական կարգավորման տեսանկյունից և երկրի գերագույն գլխավոր հրամանատարի ֆունկցիոնալ իրավասությունների մասով խաղաղ ժամանակներում մեր պետությունը աշխարհաքաղաքական իր դիրքով, ես չեմ պատկերացնում, մենք խաղաղ ժամանակներ ընդհանրապես ունենում ենք, թե չէ, դա շատ հարաբերական հասկացություն է։ Հետևաբար սահմանադրությունը գործող այս մասով ունի բացեր, որոնք արձանագրվել են նաև միջազգային իրավական հետազոտող կառույցների կողմից։ Հիմնական խնդիրը կայանում էր սրանում։ Բացի այդ, ամենագլխավոր խնդիրներից մեկը, որը մեր կողմից բարձրացվել էր, խորհրդարանական կառավարման համակարգերը լավ աշխատում են այն հասարակություններում, որտեղ քաղաքական մշակույթը, իրավական մշակույթը բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում։ Մենք որպես հետխորհրդային երկիր, ժողովուրդ, դեռ մեր քաղաքական մշակույթը և իրավական կուլտուրան մեր կարծիքով բավարար մակարդակի չեն, որպիսի այս համակարգը արդյունավետ մեզանում աշխատի։ Շնորհակալություն, քանի որ 3 րոպե ժամանակ ունի յուրաքանչյուր բանախոս։ Պարոն Իոնիսյան, ձեր տեսակետը, դուք կողմ եք քվեարկել, մեզ ինչ տվեց խորհրդարանական կառավարման մոդելը, որ որոշեցիք ևս մեկ անգամ անցում կատարել, այսպես պահպանել, հա, կառավարման մոդելը։ Պարոն Մելքոնյանը նշեց բազմաթիվ խնդիրներ, ինչպես կարծականք եք այդ խնդիրներին, մասնավորապես քաղաքական մշակույթի բացակայության համատեքստում, անվտանգային գործոնը, խնդրեմ։ Շնորհակալ եմ, իրականում այստեղ երկու կարևոր հանգամանք կա։ Մեկն այն է, որ Հայաստանը արդեն ըստ էության գոնե կառավարման ֆորմատի առումով, ես չեմ ասում, որ դա հաջողված կառավարման մոդել է, չէ, բայց կառավարման ֆորմատի առումով խորհրդարանական է։ Միգուցե դա
լավ կլիներ, որ այդ փոփոխությունը տեղի չունենար կամ տեղի ունենար ավելի ուշ, երբ որ քաղաքական մշակույթը Հայաստանում ավելի զարգացած լիներ։ Բայց ամեն դեպքում այդ փոփոխությունը տեղի ունեցել, եւ ես կարծում եմ, որ էլ ավելի մեծ սխալ կլիներ այդ փոփոխությունը հետ շրջելը։ Սա մեկ, եւ հակառակը պետք է հիմա միջոցներ ձեռնարկել, որպեսզի այդ մոդելը ստացվի, այսինքն առավել մեծ երանդով զարգացնել քաղաքական համակարգը, կուսակցությունների համակարգը եւ այլն։ Ներողություն, այս պահին դասական իմաստով խորհրդարանական մոդել եք համարում դուք։ Չէ, չէ, այս պահին դա խորհրդարանական մոդել չէ, որովհետև իրականում նաև պետք է արձանագրել, ինչ արեց Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը հասկացավ, որ սկսած 1995 թվականից բոլոր նախագահական ընտրությունները անցել են խնդիրներով, եւ իշխանության վերարտադրումը նախագահական ընտրությունների ժամանակ միշտ եղել է դժվար, միշտ եղել է ռիսկային, այնինչ խորհրդարանական ընտրությունների ժամանակ իշխանությունը որպես կանոն ավելի հանգիստ է վերարտադրվել։ Ինք փոխեց կառավարման համակարգը այնպես, որ իշխանությունը մնա իր ձեռքում, իշխանությունը ամբողջությամբ մնա իր ձեռքում, միայն փոխվի գործնականում երկու բան. Ա, չլինեն նախագահական ընտրություններ այլևս, եւ Բ, երկու ժամկետի սահմանափակում չլինի։ Դա տեղի ունեցել դրանց բխող բոլոր հետևանքներով, եւ դրա համար չկա որևիցե իշխանության հակակշռման մեխանիզմներ, չկան բազմաթիվ մեխանիզմներ, որոնք որ խորհրդարանական հանրապետությունները որպես կանոն ունենում են, ժողովրդավարական խորհրդարանական հանրապետությունները։ Եվ այս առումով ինձ թվում է, որ շատ լավ կլինի, եթե մենք իրապես խորքային փոփոխություններ անենք սահմանադրությունում, ու սահմանադրությունը դարձնենք ժողովրդավարական երկրին հատուկ սահմանադրություն։ Երկրորդ, եւ դա շատ դետալներ ունի, այդ թվում օրինակ այն առաջարկը, որը որ երեք խորհրդում մերժվեց։ Երկրորդ կոմպոնենտը դա այն է, որ ի վերջո խորհրդարանական կառավարման համակարգը նախագահականից տարբերվում է նրանով, որ խորհրդարանական նախագահականից կիսանախագահականից նրանով, որ խորհրդարանականում գործադիր իշխանության ղեկավարը վարչապետն է, ով ընտրվում է խորհրդարանի կողմից։ Այնինչ դա միշտ է հաշվետու խորհրդարանին ժողովրդավարական երկրներում իհարկե։ Այնինչ նախագահական կիսանախագահական համակարգերում գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, ով ընտրվում է առանձին ընտրությունների միջոցով։ Եվ այս պարագայում առաջանում է ռիսկ, որ գործադիր և օրենսդիր իշխանությունները կարող են իրար դեմ դուրս գալ։ Մենք 2020 թվականի վերջում 21-ի սկզբին տեսանք իշխանության տարբեր ճյուղերի ու հատվածների միջև առաջակատումներ, որոնք որ Հայաստանը կարողացավ ժողովրդավարական ճանապարհով հաղթահարել, եւ ես մեղմ ասած վստահ չեմ, որ մենք դա կհաղթահարեինք, եթե ունենայինք առաջակատում գործադիր եւ օրենսդիր ճյուղերի միջև։ Եվ ես առումով ես պետք է ասեմ, որ մյուս կողմից իհարկե այն, որ գործադիր եւ օրենսդիր ճյուղերը այդքան փոխկապակցված են եւ միշտ օրենսդիրի մեծամասնությունը, իշխող մեծամասնությունը գործադիրի հետ նույն քաղաքական թիմի մեջ է կամ քաղաքական կոալիցիայի մեջ է, դա իր հերթին առաջացնում է նոր ռիսկեր իշխանությունների տարանջատման, իշխանությունների, այսինքն խորհրդարանականը այդ մինուսը ունի, եւ այդ մինուսի, այդ ռիսկերի, այդ խնդիրների նվազեցման համար է, որ մենք ինչ-որ առաջարկություններ ենք ներկայացնում, որոնք առայժմ ոնց որ թե իշխանությունը հակված չի ընդունելու։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, այդուհանդերձ կա կարծիք, որ կառավարման ձևը, թեև պարոն Իոնիսյանն էլ նշեցա, որ դասական իմաստով խորհրդարանական չէ, այդուհանդերձ, որ շատ շեղումներ կան, եւ իշխանությունը ամբողջությամբ եւ մի հեծան կերպով կենտրոնացել է վարչապետի ձեռքում, ինչը նաեւ դուր է գալիս հենց իշխանությանը։ Ընդրեմ։ Գիտեք, որ հարցը տալիս եք, թե բանը ինչու մենք խորհրդարանական կառավարման օկտին քվեարկեցինք, իմ համոզմամբ դա այն հարցադրումը չի, որ տվյալ դեպքում բացահայտում է ամբողջ հավանդակությունը, որովհետև տեսեք, մենք երեք սահմանադրություններ, անունները պայմանական եմ ես ասում, նախագահական, կիսանախագահական, պարլամենտական, չեն ապահովել իշխանության տարանջատման եւ փոզսման սկզբունքը, որի մասին խոսես, ոչ մի սահմանություն չի ապահովել։ Ճգնաժամ ունեցել ենք նաեւ նախագահական կառավարման ժամանակ, հայտնի հիշեցնեմ 1998 թվականի պարլատական հեղաշրջումը, երբ որ իշխանության մի թևը հենց նախագահական կառավարման ժամանակ ուրեմն ստիպեց
հանրապետության նախագահին հեռանալ հրաժարական տալ։ Դիսկորոշումը հետևյալն է. Իշխանությունների տարանջատման և փոխզսման սկզբունքը ապահովել պարլամենտական կառավարման միջոցով, որում իսկ ինչու՞ է պարլամենտական կառավարման էությունը ընդամենը մեկ հանգամանք, որ գործադիր իշխանության ղեկավարը վարչապետն է, նախագահական կառավարման ժամանակ գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, պարլամենտական ժամանակ վարչապետը, հա, եւ սա է մեծ առումով դրանց էական տարբերությունը, բայց բովանդակային առումով նույնիսկ եմ կրկնում, կապ չունի նախագահական թե վարչապետական, նկատում եմ պարլամենտական, կարող է ինչքանով է արդյունավետ սահմանադրությունը երաշխավորում, ուրեմն իշխանության տարանջատման և փոխզսման սկզբունքը։ Արձանագրենք, որ որևէ սահմանադրություն, քանի որ դա չի ապահովել, և հիմա աբսուրդ է ասել, որ հիմա ասենք այս սահմանադրությունը պարլամենտական կառավարման է, որովհետև այո, գործադիր իշխանության ղեկավարը վարչապետն է, բայց մենք հաշվարկել էինք, որ 2005 թվականի սահմանադրությամբ հանրապետության նախագահին տրված ունեցած, ավելի ճիշտ, 19-ը լիազորություն, այս 17-ը փոխանցվել էր վարչապետին, անվերահսկելի դեպ, ինչպես անվերահսկել էին նախագահական այդ նախ 2005 թվականի սահմանադրությամբ գործադիր իշխանության անունը կոչվում էր նախագահ, նկատմամբ պարլամենտական վերահսկողությունը, անունով պարլամենտական, այսինքն որ գործադիր իշխանության ղեկավարը վարչապետն է, նրա նկատմամբ էլ նույնպես արդյունավետ չի ուրեմն պարլամենտական վերահսկողությունը, այսինքն խնդիրը բովանդակային առումով սրա մեջ է։ Հիմա դե խորհրդի անդամների մեծ մասը գտան, որ պարլամենտական կառավարման միջոցով իշխանությունների տարանջատման, փոխզսման և հակակշռման խնդիրը լուծենք։ Ես չգիտեմ, թե հետո ո՞նց է գնալու քննարկումներ, ինչքանով կլինեն այդ հակակշռման մեխանիզմները, որտեվ դեռ դրան չենք անցել, բայց մենք փորձեցինք հանձինս նախագահի ինստիտուտի պարլամենտական կառավարման մեջ, կար նաև նախագահ ինստիտուտ, որը պետության գլուխ է համարվում և նաև արբիտրի դեր է կատարում, փորձեցինք որոշակի լիազորությունների, պարոն Յանուսյանի և մեր կողմից այդ առաջարկությունը ներկայացրել, որոշակի լիազորությունների վերահասցեագրման միջոցով լուծել ենթադրվելիք այդ հակակշիռների մեխանիզմը, այն իմաստով, որ որոշակի էլին մեր բանից փորձից ելնելով պատմական փորձից 30 տարին բավական հարուստ փորձա, որպեսզի մեր փորձի վրա եզրահանգումներ անենք։ Եվ ավարտեմ խոսքս մի կարևոր հանգամանք, մենք պետք է հասկանանք մի բան, ես դա այդպես եմ ընկալում, որ սահմանադրությունը ինքը նպաստավոր կամ անբարենպաստ նշանակություն կարող է ունենալ քաղաքական մշակույթի ձևավորման վրա։ Մեր սահմանադրությունները, այդ թվում նաև այս սահմանը, քաղաքական մշակույթի զարգացմանը չի նպաստել, ինչի համար, որովհետև անունները փոխվում են կառավարող կուսակցությունների, բայց քաղաքական մշակույթը նույնն է մնում, ինչի համար, որովհետև չկա մրցակցություն, այսինքն չկա մրցակցություն, ինչի համար, որովհետև մրցակցության կողմերը պետք է ունենան հավասար հնարավորություններ, ոչ թե ձայների քանակի առումով, այլ որոշումների վրա ազդեցության և որոշակի բովանդակային մասնակցության առումով։ Եվ այս առումով անկախ նաև պարլամենտական կառավարման մոդել կլինի, թե նախագահական կառավարման մոդել, պետք է մենք լուծենք մեկ հիմնական խնդիր, սա կարմիր գիծն է, այսպես հիմա ընդունված է ասել, մեծամասնությունը չպետք է ունենա բացարձակ իշխանություն։ Մենք այս խնդիրը պետք է լուծենք, եթե այս խնդիրը չլուծեցինք մեր հետագա քննարկումների ժամանակ, ապա մենք կարող ենք ասել, որ մենք հերթական անգամ ծախոված կլինենք, նույնիսկ կրկնում, եթե քաղաքական մեծամասնությունը ունենա բացարձակ իշխանություն և ոչ թե սահմանափակ իշխանություն, սա է հիմնական մեր մտահոգությունը և մեր անելիքը հետագա ուրեմն նիստերի ժամանակ։ Պարոն Սաքունցիր խոսքում նշեց, որ ճգնաժամար եղել են և նախագահական, և կիսանախագահականի դեպքում։ Ես մի պարզաբանում, 95 թվականից Հայաստանի Հանրապետությունը փաստացի հանդիսացել է կիսանախագահական կառավարման համակարգ ունեցող, նախագահական կառավարում ունեցել են 90-95 թվականները, երբ անցումային շրջաներ, ընդունվեց սահմանադրական օրենք 1990 թվականի դեկտեմբերին, 16 կետից բաղկացած, որը կարելի համարել անցումային սահմանադրություն, որով
երկրի կառավարումը պատկանում էր միակ համաժողովրդական հանրաքվեով ընտրված բարձրագույն իշխանությունը ներկայացնող հանրապետության նախագահին։ Մենք պետք է արձանագրենք համամիտ են, որ բոլոր դեպքերում, երբ ունեցել ենք նախագահ եւ վարչապետ, սկսած Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան զույգից, բոլորը եղել են քաղաքական հակասությունների մեջ։ Այսինքն, նախագահի եւ վարչապետի միաժամանակյա կառավարում գործադիր ֆունկցիայի դեպքում մեզանում կատեգորիկ արգելված երևույթ է։ Թվարկեմ. Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան, Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան, ինչով ավարտվեց ծայրահեղ պետական սպանություններով եւ այլ անցագործություններով, Սերժ Սարգսյան, Կարեն Կարապետյան, այս բոլորը մեր համար ելակետային կարևոր հանգամանքներ են, որ մեզանում այդ կիսանախագահական ասված համակարգը ուղղակի արգելված է։ Վարչապետ նախագահ հարաբերությունների դեպքում այս խորհրդարանական կառավարման համակարգում նույնպես անթույլատրելի է, որովհետև միակ օրինակը, որ կարող ենք վերել, դա գլխավոր շտաբի հետ կապված օրինակներ, երբ նախագահը փորձելով օգտվել իր շատ սահմանափակ լիազորություններից, ճգնաժամը խորացրեց։ Հետևաբար, իմ կարծիքով, լիազորությունները շատացնելը նախագահի հակակշիռ չի առաջացնում։ Այ հակակշիռ կառաջանա, երբ ձևավորման գործընթացը նույնպես լեգիտիմ լինի։ Փոխենք կառավարման մոդելը կամ լիարժեք խորհրդարանական գնանք, լիարժեք խորհրդարանականի դեպքում այստեղ արդեն մենք չենք ունենա իշխանությունների տարանջատում։ Ես մի քիչ խորքային վերլուծություն անեմ։ Տարիներ ի վեր, հարյուրավոր տարիներ ի վեր պետությունները իրենց կառավարման հիմքում եւ սահմանադրության ելակետում դնում էին հայտնի սկզբունքներ, իշխանությունների տարանջատման սկզբունք, իրավունքի գերակայության, ժողովրդավարության սկզբունքները։ Այ եվրոպական շատ ժողովուրդներ, մտածելով, որ արդեն ունեն ժողովրդավարության բավարար մակարդակ, ինչ-որ չափով սկսեցին հրաժարվել իշխանությունների տարանջատման գաղափարից, բայց այդ դեպքում իրենք գերապատվությունը տվեցին իրավունքի գերակայությանը, այսինքն սահմանեցին խիստ կանոններ, ընդունեցին կանոնների եւ օրենքների ճիշտ համակարգ, որը ապահովում է իշխանությունների տարանջատումը, այսինքն տարանջատումը չէ ներողություն, ապահովում է փոխզսպումը։ Մենք դժգոհում ենք, իմ գործընկերներն էլ մենք երեք այդ հարցը նաեւ բարձրացվեց։ Քաղաքական դեմքը, քաղաքական կուսակցության անդամը ընտրվում է, նշանակվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, քաղաքական ռիսկ է եւ ինքը ուղղակի կաշկանդված է իր կուսակցական թե ներկա թե նախկին պատկանելիությունից եւ իր ամբողջ կարիերայի համար պարտական է այդ կուսակցությունը, ճիշտ է թե ոչ։ Այդ մարդուն չնշանակելու համար պետք է մենք ունենայինք համապատասխան լավ կանոն, օրենք, որը կարգել էր։ Ոչ թե դրա համար պետք է մայթել նախագահի ինստիտուտը, ստեղծենք կանոնների ճիշտ համակարգ, որպեսզի կուսակցականը չդառնա դատական համակարգի բարձրաստիճան պաշտոնյա։ Շնորհակալություն, պարոն Իոնիսյան, ինչ երաշխիքներ, որ այս դեպքում, երբ կառավարման մոդելը պահպանվում է, անցում կկատարվի իսկապես լիարժեք խորհրդարանական կառավարման։ Երաշխիք չկա։ Եթե հարցում եք երաշխիքներ, երաշխիքի հարկը որևիցե չկա, որովհետև մենք չենք կարող երաշխավորել, որ խորհուրդը կամ կառավարությունը կամ հետո հանրակրվեով ժողովուրդը այս կամ այն կարգավորումը կընդունի, բայց իրականում մենք ցտվում այդ ակնկալիքով ենք եկել։ Մենք եկել ենք, որպեսզի նպաստենք դրան, որ դա այդպես լինի։ Հա, որ ներկայացնենք առաջարկներ, ներկայացնենք, առաջ մղենք առաջարկներ, այդ առաջարկների կողմնակիցներ հավաքենք նաև հանրությունում, որպեսզի ավելի մեծանա այդ առաջարկների հետ կապված ճնշումը, եւ մենք հասցնենք այդ առաջարկներ նրան, որ դրանք ընդունվեն։ Կստացվի թե չի ստացվի, կդժվարանամ ասել։ Ամեն դեպքում մենք պետք է փորձենք դա անել, փորձենք առավելագույնս ճնշել, համոզել, բացատրել իշխանություններին եւ հանրությանը եւ ժողովրդին, որտեղ այդտեղ շատ կարեւոր բան կա։ Նախ պետք է իշխանություններին եւ խորհրդի մյուս անդամներին համոզել, որ X կամ Y կարգավորումը անհրաժեշտ է եւ պետք է այն ընդունել կամ այն փոխել։ Եվ հետո պետք է հանրությանը դա համոզել, որովհետեւ հանրությունը պիտի վերջում ընտրական տեղամասերում օրհնության արժանացնի դա։ Եվ սա ես մի բան ասեմ, սա շատ կարեւոր, ես կասեի, գոնե իմ համար դա անկյունակարային հարց է, որովհետև տեսեք,
Հայաստանում երբեք չի եղել սահմանադրություն, որը հանրային հանրության օրենությունը ստացած լինի։ Հանրությունը գնացած լինի ընտրական տեղամասեր եւ ասի, այո, մենք ուզում ենք այս կոպիտ ասած այս խաղի կանոններով ապրել։ Առհասարակ Հայաստանում երբեք հանրությունը չի եղել խաղի կանոնների օրինականության հիմքերի դնողը։ Պարոն Իանիսյան, իսկ ինչու հենց նույն հանրությանը հարց չտրվեց, կառավարման ի՞նչ մոդել է ուզում հանրությունը։ Եվ ես հեսա գամ դրան, եւ այս առումով շատ կարեւոր է, որ տեսեք, բոլոր հարցերի հետ կապված կամ պետք է խորհուրդը հանրությանը համոզի, կամ պետք է հանրությունը խորհուրդին համոզի։ Այդ երկուսից մեկը եթե տեղի չունեցավ, ի վերջո սահմանադրական բարեփոխումները տապալվելու են, որովհետև հանրությունը դրանք չի օրհնի, հա։ Սա շատ կարևոր է, շատ կարևոր է հանրության հետ լինել այդ կապի մեջ, մի բան, ինչը խորհրդի իշխանության ներկայացուցիչ անդամները ոնց որթե շատ չեն ուզում անան, որովհետև դուք այստեղ տեսնում եք արտախորհրդարանական քաղաքական ուժի ներկայացուցիչ, դուք այստեղ տեսնում եք ՀԿ-ների ներկայացուցիչներ, այլ բանավեճերում, այլ եթերներում, այլ հանրային քննարկումներում դուք կտեսնեք շատերիս, բայց ես չեմ հիշում, եւ եթե այդպիսի դեպք եղել է, թող ինձ ներեն, որ իշխանությունների ներկայացուցիչները այս թեմայի հետ կապված հանրության հետ խոսան, գնան բանավեճերի, գնան քննարկումների, դեբատների, հա։ Ես նման բան չեմ հիշում, եւ եթե իշխանության ներկայացուցիչները այսպես շարունակեն, ես վախենամ, որ դա կլինի տապալված ռեֆորմ։ Շնորհակալություն։ Դեպ այս բանավեճին մենք եւս իշխանության ներկայացուցիչներին հրավիրել ենք, սակայն մերժում ենք ստացել։ Ցավոք, պարոն Սաքունց, շարունակելով հարցը, հա, կրկին հանրության դիրքորոշումը, կառավարման ինչպիսի մոդել է պետք Հայաստանին։ Ինչու այս հարցը չտրվեց ժողովրդին, որովհետև կա տեսակետ, որ 8 կողմ ձայնով պահպանվեց խորհրդարանական մոդելը, բայց հանրությունը գուցե այլ դիրքորոշում ունենար։ Ինչու չտրվեց այս հարցը։ Հանրությունը իր դիրքորոշումը արդեն իսկ 2018 թվականին ներկայացել է, երբ որ նա ձևակերպել է կենսական գլխավոր խնդիր, սոցիալական արդարության պահանջը դրվեց, որի երաշխիքը, ինչ խոսում ենք, դա իշխանության տարանջատման եւ փոխզսման սկզբունքն է։ Կարևոր չի, թե հանրության այս կամ այն ներկայացուցիչների խմբերը հենց բառացի այդպես կձևակերպեն, բայց բովանդակային առումով անպատժելի կառավարում, համակարգային կոռուպցիայով կառավարում, պետության զավթում, մարդու իրավունքների շարունակական եւ անպատիժ խախտում, այս երևույթները հանրությունը արդեն մերժել է, ինքը առաջադրանքը ձևակերպել է այդ թավշա հեղափոխությամբ։ Հիմա դրա լուսման տարբերակը, մենք խոսում ենք իշխանության տարանջատման եւ փոխզսման սկզբունքի, թե որ որևէ քաղաքական խումբ կամ խմբավորում, անունները կարևոր չի, չուզուրպացնի, չզավթի պետությունը, չզավթի դատական իշխանությունը, չզավթի տեղական ինքնակառավարումը, հա, եւ իր խմբային շահերը չպարտադրի հանրությանը, հա, ասի որ սա կանոնները։ Հիմա պետք է հանրությանը համոզել, ամբողջ խնդիրը հանրության հետ պետքա երկխոսություն ծավալել, բանավեճ խոսակցություն ծավալել։ Մենք անընդհատ ենք շարունակաբար ասում, ոչ միայն այս հարթակներով, ամենամեծ լսարան ունեցող, այսպես ասեմ, հա, եւ ռեսուրսներ ունեցող, սփռման տարածք ունեցող հանրային հեռուստաընկերությունն է, որը ֆինանսավորվում է պետական բյուջեից, ճիշտ է, որի համար կա եւ ուրեմն համապատասխան մարմիններ, հանձնաժողով եւ այլն։ Մենք լավ հետեւել ենք, հա, ճիշտ է, հիմա բազմակարծության հնարավորություններ եւ այլն, բայց սահմանադրության թեման, նրա բովանդակային կարևորությունը, նշանակությունը ոչ միայն խորհրդի անդամների, այլ նաև շահագրգիր կողմերի ներգրավվածությամբ քննարկումները եւ այլն, դա հենց ցուցանիշը կարող է լինել, որ արդյոք պետությունը, իշխանությունը ավելի ճիշտ, ինքը հասկանում է, գիտակցում է, կարևորում է հանրության ներգրավումը սահմանադրության ձևավորման պրոցեսին, հա, այսինքն դու պետքա նախ թեմաները բացես, այս ինչի մասին մենք հիմա խոսում ենք,
իր բոլոր ասպեկտներով, չգիտեմ, սահմանադրական կարգի հիմունքներ, ազգային ժողով, նախագահ, կառավարություն, դատական իշխանություն, սահմանադրական դատարան, սահմանադրական մարմին, պատկերացրու միջի թեմաների մի ամբողջ շարք է եւ ամեն ներսում է դրանց էությունը պետք է բացատրես, որ վաղը չեմ իսօր, եթե խորհուրդը ինչ-որ դիրքորոշում արտահայտում է կամ ներկա, հանրությունն ասել լսեք այդ դիրքորոշման, եթե համաձայնեմ կամ համաձայն չեմ, բայց հիմա հանրությունը այնքան սահմանափակ իրազեկվածություն ունի, եթե չասեմ, որ հանրային պահանջի ձև ընտրության ժամանակ ո՞նց են բանանում, ընտրության ժամանակ գնում են ասում են մենք լավն ենք, մենք այս խնդիրները կլուծենք, չէ՞, իրազեկում են, փորձում են համոզել սահմանադրությունը, սահմանադրության փոփոխությունը կամ նոր սահմանադրությունը, ես նույնիսկ այսպես կասեի, հանդիսանում է որևիցե առաջահերթին իհարկե քաղաքական մեծամասնության, որովհետև դա է, դրան է մանդատը տվել, հեղափոխություն իրականացած հանրությունը մանդատը տվել է, պահանջը տվել է, այդ հանձնառությունը կատարում է քաղաքական մեծամասնությունը, ոչ, չի կատարում, սա մասին է խոսքը, եւ նա որ կամ գիտեք անհասկանալի է, ինչ աննշանակում հրավիրվում է, լավ դուք չեք նախաձեռնում, հասկացանք, այն որ դուք պետք է նախաձեռնեիք, հլա նախաձեռնության հեղինակներին էլ ասենք, թե մերժում եք, ենթադրենք կամ նախաձեռնությունը մերժում եք եւ ասելիք չունեք, մոտեցում չունեք, կամ ընդհանրապես կարևորում եք այս խնդիրը, թե ոչ, հա, եւ այս պահին հանրությանը ասենք, թե համոզելու խնդիր չկա, նույնիսկ կրկնում, հանրության առջև պատասխանատվությունը վերցնելու, միջևերջ վերցնելու խնդիր կա։ Մենք ինչքան որ հնարավոր է, մեր շրջանակները ներկայացնում ենք, այո, ձեր աջակցությամբ սահմանափակ ռեսուրսների։ Այստեղ քաղաքական մեծամասնության, մենք չենք ասում, որ քաղաքական մեծամասնության բանն է մենակ, մենք էլ սպասենք, թե իրանք ինչ են անում, չէ։ Այստեղ նախաձեռնողականության մասին է, խնդրի կարևորությունը շահունակաբար, հա, պահպանելու պատրաստակամության մասին, չէ՞, հանձնառության մասին է։ Մենք այդ բանը չենք տեսնում եւ հետո մենք դրա համար մեկ է մի բան էլի, մի մտածեք, որ այս խորհուրդը ինքը ինքնա որոշում կայացնելու, այնպեսին է դնելու, խորհուրդը աշխատանքային նախագիծ է, այդ նախագիծը վերջնաշոր քննարկվելու է դեր հանրության, բայց մենք այս պահին կուզենայինք ոչ թե ժամանակի արդյունավետության տեսակից ոչ միայն ինչ-որ վերջնական նախագիծը դրվեր, այլ հենց նախագծի մշակման ընթացքում, հա, բազմաթիվ, որտեղ մի անգամ չէ, մենք հիշում եք եղավ առաջարկություններ, այդ առաջարկությունը շարունակաբար պետք է գան, դա ակցիա չի, որ ասենք թե մի հատ ակցիա արեցինք, առաջարկություն ներկայացեցինք, խմբավորեցինք, հետո դա շարունակական process պետք է լինի։ Պարտի անդամներին մեղադրում են նաև նրանում, որ առանց հիմնավորումների եւ հստակ վերլուծությունների քվյարկություն տեղի ունեցավ եւ սրանով ամրապնդվեց, որ խորհրդարանական մոդելը պահպանվում է։ Չէ, վերլուծ, քանք բան, ես չգիտեմ ով է մեղադրում, բայց մեր միջոցը խորթի անդամներ, մեկ-մեկ այնպես բաներ են բանանում։ Հիմա չեն ասում պաշտպանենք։ Չէ, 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 խորթի անդամների մի մասի ես ընդունում եմ, նաև ընդունում եմ իմ հասցեին որպես խորթի անդամ քննադատությունը, բայց երբեմն խորթի անդամներն են խորթի անդամների հասցեին այնպես բաներ ասում, որ անդունելի է։ Երեք խորթի անդամներից մեկը մեր հասցեին ասում է, դա երկիրը ձեր համար բան չի, պետությունը ձեր համար լաբորատորիա չի։ Լաբորատորիա չի։ Ընդ որում մարդ, ով որ պատասխանատու է արդեն 4 տարի, այսա մի քանի շաբաթից 4 տարին է լրանում, 4 տարի է պատասխանատու է դատաիրավական բարեփոխումների համար, ու դատաիրավական բարեփոխումները հասցրել է այն կետին, որ մնացական Մարտիրոսյանը հակակոռուպցիոն դատարանի դատավոր է։ Ու մեզ մեղա ասում է, երկիրը ձեր համար լաբորատորիա չի։ Այսինքն մի քիչ բան է, էլի, գիտեք, ինձ թվում է, որ շատ կարևոր է, որ բոլոր խորհրդի անդամները, նաև մենք, համեստ պահվածք ցուցաբերենք, մենք խոսանք հանրության մեջ եւ վստահություն չունենանք, որ մենք ամենախելոքն ենք, վստահություն չունենանք, որ մենք, գիտեք, այդ հրերթով մասնական ձև է, հրերթով մասաններ, չի ասում, դե ասում էր բան, կարծեմ ընտրական օրենս գրքի մասներին ասում, բայց իհարկե չի ասում, այլ դե ասում ամենակով պիտի գրես, էլի երկու հոգուս արքած ձվածեղը բան չի։ Չի կարելի սահմանափակ թվով մարդկանցով փակվել, ինչքան էլ խելոք մարդիկ չլինեն, փակվել ինչ որ մի սենյակի մեջ ու սահմանադրություն գրել, հա, որովհետև դրա արդյունքում նախկո սահմանադրությունը հանրակրվեով չի անցնի, այդ պիտի ուրեմն հետո մի հատ էլ հանրակրվի հետևից կեղծես, եվ երկրորդը
Կներեք, այն այտենց գրած սահմանադրություն ունենք, էլի։ Այն հրար Թովմասյանը, Դավիթ Հարությունյանը մյուսները գրել են, բայց ի՞նչ են ուզում, ինչից են դժգոհ, ընդհանրապես այդ դեպքում 18 թվին ինչի՞ հեղափոխություն արեցին։ Շատ լավ, շնորհակալություն, խորհրդի անդամների կարծիքներին դեռ էլի կանդրադառնանք, պարոն Մելքոնյան։ Ես այդ մասով ասեմ հետևյալը, խորհրդը քայլեր ձեռնարկեց հանրային մասնակցությունը ապահովելու համար։ Մի քանի ամիս հանձնաժողովը խորհրդի անդամներով շփվել ենք, բայց կա հենց արդարադրության նախարարության պատվիրված հարցում այս շրջանակներում իմ հիշելով հարցվածների 35%-ը արտահայտվել էին նախագահական կառավարման համակարգի օգտին։ Եվ իմ կարծիքով հանրության մեջ կա կոնսոլիդացված կարծիք, որ մեր երկրին հարկավոր է նախագահական համակարգ, բայց խորհրդի անդամների խոսքը, որ քննարկվում էր այդ ժամանակ, նրանք ասում էին, որ մարդիկ մասնագետ չեն եւ իրենք չգիտեն, թե դա ինչ է իրենց ենթադրում եւ այլն եւ այլն։ Բայց շարունակելով այս ճանապարհով ասեմ ձեզ, որ ոչ խորհուրդը, ոչ էլ հանձնաժողովը սահմանադիրներ չեն, մենք սահմանադիր չենք։ Հիմնական ու միակ սահմանադիրը դա ժողովուրդն է, Սահմանադրության 2-րդ հոդվածով, եւ ժողովուրդը պետք է որոշի ինչպես կառավարել երկիրը եւ ով կառավարի։ Եվ եթե գնացինք այս ճանապարով, այս ընթացակարգերով, իմ կարծիքով, ինչպիսի նախագիծ էլ որ պատրաստվի, սահմանադրական դատարանը դա կճանաչի հակասահմանադրական, որովհետև Սահմանադրության 2-րդ հոդվածի պահանջը չի ապահովվում։ Մենք ժողովրդին հիմնական սահմանադրին չենք տալիս ընտրելու հնարավորություն։ Մենք իրեն ասելու ենք, մի քանի բան ենք փոխելու, հա, չէ, այսպիսի մի բան։ Սա անթույլատրելի գործընթաց կճանաչվի, իմ կարծիքն է սա։ Ես շարունակում եմ, մասնակցում եմ, որպես ես երկրի քաղաքացի, որպես ես երկրի համար ցավացող մարդ, կանեմ ամեն ինչ, որպեսզի ունենանք լավագույն տարբերակը, որը երկրում կառավարում կապահովի, արդյունավետ կառավարում, բայց չպիտի մոռանանք, որ հիմնական սահմանադիրը դա ժողովուրդն է։ Թող լինի ժողովրդինը, վատ լինի, բայց լինի ժողովրդինը։ Իսկ վերջին քննարկումները, իշխանական թևի ներկայացուցիչների մոտեցումները իմ կարծիքով ավելի շատ հակված են լեգիտիմացնելու այս սահմանադրությունը, որը ի սկզբանե, սկսած 95 թվականից, մեր բոլոր սահմանադրությունները ունեն լեգիտիմության խնդիր։ Այս սահմանադրությունը առավել ևս ունի լեգիտիմության խնդիր, որովհետև ձևավորման և ընդունման պրոցեսները տեղի են ունեցել կոպիտ խախտումներով, անտեսվել է ժողովուրդը եւ այլն եւ այլն, բազմաթիվ հարցեր են ժամանակին առաջ քաշվել։ Եթե նպատակը լեգիտիմացնել այս փաստաթուղթը, դա նույնպես ես կհամարեմ ձախողված եւ անարդյունավետ, բայց ամեն դեպքում պետք է շարունակենք մեր աշխատանքները, որպիսի ամեն ինչ արվի լավ և աշխատող փաստաթուղթ ունենալու համար։ Շնորհակալություն, պարոն Սակունց, պարոն Իոնիսյան, նաև խորհրդի անդամների մասով կարծիք կա, որ ոչ թե անդամների, այլ որ սա քաղաքական որոշում է, որ դեռևս 2022-ի հունվարի առցանց մամուլի ասուլիսում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ ճիշտ կառավարման մոդելը Հայաստանի համար, Հայաստանը պետք է մնա խորհրդարանական երկիր, և խորհրդի անդամները շարունակում են այս պնդումը։ Ինչ կարծիք ունեք։ Ես կարող եմ ասել իմ փոխարեն, ես խորհրդարանական կառավարման մոդելի կողմնակից եղել եմ 20 թվականին, երբ որ սահմանադրական բարեփոխումների այդ տապալված փորձը կար, նկատում եմ այդ մի քանի ամիս տևած քննարկումները, որոնք ավարտվեցին պատերազմով։ Միջալցան ժամանակ այդ քննարկումները ավելի արագ էին տեղի ունենում, քան հիմա։ Ես այդ դրա կողմնակից է եղել 21 թվականի փետրվար մարտ ամիսներին, երբ որ Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ չէ, խորհրդարանականը վատն է եւ կիսանախագահականն է լավը։ Եվ ես այդ կարծիքին մնացել եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ մտկափոխվեց։ Նույնիսկ որ Նիկոլ Փաշինյանի մտկափոխությունները Նիկոլ Փաշինյանի պրոբլեմն են, անզամբ ես իմ փոխարենը ասում, այն մոտեցման եմ, որ խորհրդարանական կառավարման մոդելը պիտի մնա, ես ասացի ինչի, ու ես նորից այդ կարծիքին եղել եմ անկախ Նիկոլ Փաշինյանի կարծիքից, եւ որոշակի ժամանակահատված ի հակառակ Նիկոլ Փաշինյանի կարծիքի, հա, երբ որ ինքը 21 թվականի սկզբում համարում էր, որ ամեն դեպքում կիսանախագահականի է պետք վերադառնալ։
Բայց ես վախենամ, որ այո, խորհրդի շատ անդամներ իհարկե անկախ չեն իրենց դիրքորոշումներում։ Խոսքը իշխանական ներկայացուցիչների մասին է։ Որոշ առումով միգուցե դա նորմալ է, որոշ առումով դա սպասելի է, բայց ամեն դեպքում դա իմ համար փաստ է, որ խորհրդի շատ անդամներ չեն կարող Նիկոլ Փաշինյանի մոտեցմանը կամ իրենց քաղաքական ուժի մոտեցմանը հակառակ գնալ, նույնիսկ եթե այլ կարծիք են։ Իհարկե ոչ պատասխանի կարող ես լինել նաև Ալեն Սիմոնյանի, հա, հայտնի, երբ որ Սորոսը ում շուննն է, որ նրա բաները հաշվի առնենք, հա։ Ես գիտեմ, քննարկվել է արդյոք ում հետ առանձին, մենք այս հարցը որևէ ֆորմատով, ձևաչափով չենք քննարկել։ Եվ քննարկման տեղը խորհուրդն է, սա մեկ։ Եվ ոչ մեկը չի կարող ասի, ենթադրենք, թե կոմքը վերարկեք կամ բան, մանավանդ, որ անձամբ Նիկոլ Փաշինյանը բազմիցս է, ինչպես նշվեց, փոխվել իր մոտեցումը։ Մեր մոտեցման հիմքում շարունակում, իմ անձամբ շարունակում մնալ իշխանությունների տանաջատման և փոխսուսման սկզբունքի ապահովումը, հա։ Ոչ մի անգամ կարևոր չի եղել կոնկրետ ինձ համար, թե անունը կլինի գործադիր իշխանության ղեկավարի անունը, կլինի նախագահ, թե վարչապետ։ Սա է հիմնական։ Ավելին, նույնիսկ այն ժամանակ, երբ որ սահմանադրությունը համարվում էր կեղծ կատեգորիա, մենք սահմանությունն էինք կարևորում 15 թվականից առաջ, 15 թվականին էլ, հեղափոխությունից հետո էլ, հեղափոխության ժամանակ էլ, հա, առաջի խնդիրը եղել է սահմանության փոփոխման խնդիրը։ Այսինքն հիմա ես չգիտեմ, ով ոնց է հասկանում բանը, սահմանության նշանակությունը, բայց սահմանության նշանակության իմ ընկալումը գոնե առնվազն և իմ գործընկերների ընկալումը այդ միանշանակ դա է եղել, ապահովել իշխանությունների տանջատման և փոխզսման սկզբունքը։ Այո, հիմա խորհուրդը որոշեց, ասավ, պարլամենտական կառավարման մոդելով են գնում այդ խնդրի լուծումը, որի գործադիր իշխանության ղեկավարը վարչապետն է, օքեյ։ Հիմա կտեսնենք, թե հաջորդ քննարկումների ժամանակ ինչքան կապահով կեի աշխարհի։ Չնայած տեսեք, մենք զուգահեռաբարի պատասխան ձեր հարցին Իոնիսյանի հետ մենք ներկայացրել ենք նախագահին որոշակի լիազորությունը, այսինքն գտնում ենք, որ այն օրինակ նախագահ առաջնային մանդատով պետք է ընտրվի, որովհետև դա չի հակասում պարլամենտական կառավարման ուրեմն մեխանիզմին։ Հանրապետության նախագահի նախագահը հանդես է գալիս պարլամենտական կառավարման, այսինքն գործադիր իշխանությունը վարչապետի կողմից իրականացնելու դեպքում, հա, նախագահը հանդես է գալիս արբիտրի դերը։ Մենք այս պահին արբիտրի բովանդակություն հասկացանք մի բանով, այսինքն արբիտրի դերի իրականացման մի մեխանիզմ մոտեցում առաջարկեցինք, որ սահմանադրական մարմինների ձևավորումը որոշ անդամների ասենք, թե վերահանձնվի նախագահին որպես արբիտր, այսինքն այդ սահմանադրական անկախ մարմինների, օրինակ հաշվի քննիչ պալատա, ենթադրենք ուրիշ ռադիոյի հրահանգը, հա, հերոսացության և ռադիոյի ազգային հանձնաժողովն է, կենտրոնական դրական հանձնաժողովն է, դրանց ձևավորումը դուրս հանել քաղաքական երկխոսության դաշտից, այսինքն այո, շատ բնական է, որ պետք է քաղաքական հակասություններ լինեն, այդ որտեղ չկա, բայց խնդիրն է, թե քաղաքական հակասությունները ինչպես են լուծվում, ինչ սահմանադրական մեխանիզմներ կան այդ հակասությունները լուծելու, այն առումով, որ մեծամասնությունը առանց ուշադրություն դարձնել փոքրամասնության դիրքորոշմանը միանձնյա, հա, որոշում կայացնի և դրա լինի արդեն օրենքով, օրենքին հապտարին համապատասխան, այսպես կոչված, որը կոչվում է միակուսակցական կառավարման համակարգ։ Այսինքն մենք առաջարկի իմաստը դրանում էր, որ որոշակի մարմինների, որոնք շահունակականությունը պետության կենսագործունեության համար կարևոր են, այդ մարմինների, այսինքն դրանք չպետք է լինեն քաղաքական կոնյուկտուրա ենթակա, քաղաքական համաձայնությունների թեմա, հանենք այդքան մասը և տրամադրենք բան, ուրեմն, նախագահի ինստիտուտին և դրանով պայմանորոշ նա առաջնային մանդատ ունենա, որովհետև հենց այդ նշանակությունը դրանով է պայմանորված, և այդ լիազորությունները չդառնան, նույնիսկ քաղաքական բանավեճերի, ուրեմն, հարց,
քաղաքական բանավեճերի հասկարադառնա իշխանության գործադիր իշխանության կառավարության ձևավորման հարցը քաղաքական բանավեճի հասկարա կարող է դառնալ չգիտեմ ասենք թե քննիչ հանձնաժողովների հակազմի հետ կապված չնայած մենք գտնում ենք որ քննիչ հանձնաժողովների լիազորություն պետք է տրվի նաև քաղաքական մեծամասնությանը եւ նա որոշիչ նշանակություն ունենա հա քննարկման ուրեմն արդյունքում գնահատականների առումով եւ այլն կարող են լինել սահմանական այլ մարմինների ընդհանրիկ անդամների ընդունման այնպիսի մեխանիզմ որ փոքրամասնությունը որոշիչ մասնակցություն ունենա այսինքն այդտեղ անպայման երկխոսությունը պետքա լինի տարբեր բան այնպես որ մենք այստեղ խոսել նման ենթադրենք ինչ ասեմ պատվերի կատարման կամ բան հետո ով կարա ինձ բան անի ասի թե սկամ գեն կոմ քվիարկի ղանզամբից ով կարա այդ ով է այդ մարդը ես չգիտեմ ով է գլխի ձերքը չգիտեմ ով է գլխի ձերքը ամենակարևորը այս պահին Հայաստանի համար անվտանգության խնդրին հիշում ենք 2020-ի արցախյան պատերազմի պարտության պատճառներից մեկն էլ հենց հայտարարվում էր որ կառավարման մոդելն է խորհրդարանական երբ վարչապետ պաշտպանության նախարարություն գլխավոր շտաբի հրամանատարական այդ ուղղայացին վերաբերող անհստակությունը կար պարոն Մելքոնյան սկսենք ձեզանից դուք ինչ կարծիք ունեք եթե կառավարման մոդելը օրինակ նախագահական լիներ այս պարագայում պարտություն չէր լինի հիմա տեսեք նախագահական կառավարման համակարգից երբ խոսում ենք դա ամենադասական օրինակը ամերիկայի միացյալ նահանգներն են եւ ինչու՞մ է դրա առավելությունը որ իշխանությունները տարանջատվում են ոչ միայն հորիզոնական, այլ նաև ուղղահայաց, սահմանվում է իրենց հստակ իրավունքներով, պարտականություններով, բայց նախագահը հիմնական ամենաշատ լիազորությունները ունենում է հենց զինված ուժերի կառավարման ոլորտում։ Ու ամերիկյան բանավեճերի ամենաշատ գերակշիռ մասը հենց սրան է վերաբերվում, որ նախագահը միանձնյա կառավարում է զինված ուժերը մեզանում այս մոդելը ընդհանրապես խաղաղ ժամանակներում չի նախատեսում զինված ուժերի կառավարման սահմանադրական կարգավորում։ Բնականաբար պարտության պատճառներից մեկը ոչ թե կառավարման մոդելն է, դա մի տեսակ ասեն իդեալական մտածողություն է, այլ նաև որ չկար զինված ուժերի հստակ ուղղահայաց կառավարում եւ չկար կոնկրետ պատասխանատու։ Հիմա տեսեք, վերջերս մի քննարկում էր, որ վարչապետին մեղադրեցին, որ մինչև պատերազմը իրեն փաստաթուղթ են ներկայացրել, նայել ասում են, որ ես չէի նստի այդ 105-ը կարթայի։ Եվ այդ մարդու ասացի մեջ ինչ-որ չափով տրամաբանություն կա, իսկ ով էր ասել, որ պիտի նստեր կարթա։ Ներողություն, խաղաղ ժամանակ ես ոչ մի պատասխանատվություն չունեմ այդ ոլորտի վերաբերյալ, փող եք ուզել տվել եմ։ Իսկ եթե լիներ կոնկրետ պատասխանատու անձ, նա պիտի նստեր կարթա եւ ամեն մի տողով նշված փողի հետևից գնար։ Այ կանոններով կառավարվող երկիրը մեր կողմից առաջարկվող նախագահական այդպես է ենթադրում։ Խորհրդարանական կառավարումը նորից եմ ասում, շատ քաղաքական հայեցողական ազատություններ ունի, որը մեզանում անթույլատրելի է։ Մեր բոլոր կառավարման համակարգերի ձախողման պատճառը որևէ պաշտոնյային հայեցողական շատ ազատություններ տալն է։ Մենք մի քիչ ուրիշ ձև մտածող մենթալիտետ ունեցող ժողովուրդ ենք, մենք պետքի կանոններով, մենք սիրում ենք խախտել օրենքը, հետևաբար մեր օրենքները ավելի խիստ պիտի լինեն, որ խախտելը դժվար լինի։ Բայց տվյալ դեպքում խնդիրը կանոնանալով հենց հայեցողական լիազորությունները լայն չէր վարչապետի նկատմամբ որպես գերակուն գլխավոր համատարած։ Բայց ներողություն, մի ուրիշ տեղ էլ այնպեսի մի հայեցողական ազատություն կա, որը որ շատ մեծ խնդիր է։ Չէ, եկեք ցենս բան, ես չգիտեմ 120-ը թե 110-ը պետքա կարդալ։ Որտեւ եթե մանավան դու հանդես ես գալիս որպես գերագույն գլխավոր համատար ինչ որ պատի։ Ես իրավական առումով չեմ ասում, որ հա, վաղամի սովորել կարող եմ ասի, դե ես այդ պարտականությունը ունեի օրենքին վրա դրված չէր։ Նախագահականի նույնիսկ միացյալ նահանգները անձամբ իմ համար կառավարման ամենա հաջողված մոդելներից մեկն է, հա, որում գործադիր իշխանության ղեկավար լինելով նախագահ չի կարող առանց սենատի համաձայնության անգամ դեսպան նշանակել։ Հիմա մեր մոտ, այսինքն տեսեք, անունը նախագահական է, գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, բայց իշխանության փոխզսման սկզբունքը, հակակշռման սկզբունքը այն աշճանի մեխանիզմով է, որ դեսպանի նշանակումը առանց սենատի համաձայնության նախագահ լավագույն դեպքում կարող է պաշտոնակատար նշանակել մեկ կարող է։ Շատ հյուրընբրնում կա, ներողություն, շեշտեմ, շատ ճիշտ նկատեց պարոն Սա, եւ ես խոսքի սկզբում ասեցի,
նախագահի լիազորությունները անսահմանափակ են զինված ուժերի կառավարման հարցում։ Բայց նա անկախ Վիետնամի պատերազմը հայտարարեց առանց սենատից համաձայնության։ Բայց որը Քենեդու համար մեծ խնդիր է։ Բայց այնտեղ կա խորհուրդ էլի անվտանգության խորհուրդ։ Ամբողջ խնդիրն այն է, որ անվտանգ, այսինքն որոշում է պատերազմի հայտարարման ի վերջո անունով դրվում է հնչեցվում է կամ որոշումը կայացվում է ֆորմալ, հա, իրավական բանով նախագահի կողմից, բայց այդ որոշման կայացման մասնակցում են շատ մարդիկ։ Դա ինստիտուցիոնալ է, այդտեղ այստեղ մի շատ կարևոր բան կա, եթե ցույց տակ, որը մենք բաց ենք թողում։ Մենք ասելով այս մի քանիսից չէ, մենք որպես հասարակություն, դա այն է, որ Ամերիկայում առ հասարակ օրինականության ընկալումը, հանրային ընկալումը, այդ թվում նաև պաշտոնատար անձանց կողմից օրինականության ընկալումը բավականին այլ մակարդակի վրա է։ Եվ դա ունի պատճառներ, եւ դրա պատճառներն այն են, որ ամերիկացիք ըստ էության որպես հասարակություն հավաքվել են 200 քանի տարի առաջ եւ որոշել են, որ սրանք են իրենց խաղի կանոնները։ Խուլ տեղից ինչ որ ֆերմեր, թեկուզ միջնորդավորված, բայց մասնակցել է որոշման կայացմանը։ Բոլորով հավաքվել են, որոշել են, որ սրանք են խաղի կանոնները, եւ սկսած, չգիտեմ, Նյու Յորքի Մանհեթենում ինչ որ մի միլիոնատերից եւ վերջացրած ինչ որ խուլ ռանչոյում ուրեմն ֆերմերից, բոլորը ընկալում են, որ եթե ինչ որ մեկը խախտում է խաղի կանոնները, ինքը գնում է բոլորի դեմ, ինքը խախտում է բոլորի սահմանած կանոնները եւ ինքը բոլորի հասարակության թշնամին է։ Հայաստանում մեկի կարդանագրին դա չկա։ Հայաստանում օրենք խախտելը ամոթ բան չի, հակառակը, Հայաստանում օրենք խախտելը երբեմն մոդայի կա, հա, ինչա բոլորս լսել ենք, չէ՞, որ ինչ որ մեկը գլուխա գովում, ոնց օրենք խախտեց, հա, մեկ գլուխա գովում, որ մի բան գողացավ, ուրիշը գլուխա գովում, որ կարմիր լույս տակ անցավ, երրորդը գլուխա գովում, որ չգիտեմ, պանդեմշինություն ավելացրեց ապօրինաբար, չորրորդը ամեն մեկ, հա, տարբեր ձևով, բայց մարդիկ գլուխ են գովում օրենք խախտելու համար, եւ սա հասարակության շարժը մեր կողմից չէ, հա, բայց հասարակության լայն զանգվածների կողմից հաճախ նորմալ է անցնում, եւ այստեղ խնդիրը նրանում նա, որ երբեք հասարակությունը հիմա կամ մեր պապերը կամ մեր պապերի պապերը երբեք չեն որոշել այն խաղի կանոնները, որոնցով որ մենք ապրում ենք, որ այդ խաղի կանոնների խախտումը ընկալվի որպես բոլորի սահմանած խաղի կանոններ։ Տեսեք, խաղի կանոններ օրինականության հիմքը դնողը, օրինականություն դնողը ով է եղել։ Վերջին 30 տարին եղել են կեղծված հանրակրթվերով ընդունած սահմանադրությունները, որ իշխանությունը թելադրել է ժողովրդին, ժողովրդը չի որոշել։ Դրանից առաջ սովետական իշխանություններն են թելադրել, հա, ինչ որ առնում Մոսկվայից են թելադրել օրինականությունը ինչպեսի պիտի լինի։ Դրանից առաջ, չգիտեմ, Օսմանյան Թուրքիայում կամ Ցարական Ռուսաստանում, Պարսկական կայսրությունում երբեք մենք որպես հասարակություն չենք հավաքվել կոպիտ ասած իրար գլխի, որոշել ինչ խաղի կանոններով ենք ապրելու, հա, որը արտահայտվում է սահմանադրության մեջ եւ որ իրենց ներկայացումը սահմանադրությունը, եւ հետո որպեսզի այդ սահմանադրությունը կամ այդ սահմանադրությունից բխող օրենքները խախտելը ընկալվի որպես ամբողջ հասարակության, եւ սա կարեւոր է այս process-ը, սահմանդրական բարեփոխումների այս process-ը այնպես տանել, որ արդյունքում նաեւ ամեն քաղաքացին ընկալի, որ այս կանոնների հետևում ինքնա կանգնած, այս կանոնների տերը ինքնա, եւ այս կանոնները կամ այս կանոններից բխող օրենքները խախտողները հասարակության դեմ են գնում։ Ես մի նախադասությամբ անվտանգային համակարգը, մեր կուսակցությունը նաեւ մեր հայեցակարգային առաջարկում է նշված, պետք է դառնա երկրի կառավարման ամենաառաջնային ճյուղերից մեկը, եւ պետք է կառավարվի կոնկրետ պատասխանատուի կողմից եւ ունենա սահմանադրական ամրագրում։ Հակառակ պարագայում մեր անվտանգային համակարգը կլինի միշտ ձախողված։ Այսինքն այս պարագայում, խորհրդարանական մոդելի պարագայում ի՞նչ է։ Խորհրդարանական մոդելի պարագայում արդեն պետք է խորհրդարանական մոդելի կողմնակիցները առաջարկեն մեր առաջարկությամբ նախագահական կառավարման մոդելի դեպքում։ Մենք առաջարկում ենք, որ անվտանգային համակարգը դառնալու է երկրի առաջնային կառավարման ուղղություն եւ պետք է ունենա անպայման սահմանադրական ամրագրում։ Հետագա քննարկումները ցույց կտան եւ բնականաբար
մենք մեր կարծիքը կհայտնենք, բայց անվտանգային համակարգի պատասխանատուն պետք է լինի երկրի գործադիր մարմնի ղեկավարը, անկախ նրանից ժամանակները խաղաղ են թե խաղաղ չեն։ Նա պիտի պատասխան տա երկրի անվտանգության եւ տարածքային ամբողջականության համար, ինչը չկա, բաց է։ Պարոն Սաքոնց, Հայաստանի Հանրապետության քաղաքացին երկու անգամին խաղի կանոնները հստակ հաստատել։ Առաջինը 1990 թվականին, երբ որ անկախության հռչակագիրը ընդունվեց օգոստոսի 23-ին, այնուհետև հանրաքվեն, ի դեպ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը չմասնակցեց խորհրդային միության պահպանման վերաբերյալ, հիշում եք, կարծեմ մարտին էր այդ հանրաքվեին, հստակ ասեց մի ընդհանուր կանոնը իլուր աշխարհի. Հայաստանի Հանրապետությունը, քաղաքացիները, իրենք ընտրում են այն խաղի կանոնը, որ պետք է լինեն անկախ պետություն, այսինքն իրենք են որոշելու աշխարհի հետ հարաբերությունները, իրենք են կա։ Երկրորդ որոշումը Հայաստանի Հանրապետությունը քաղաքացիները կատարեցին 2018 թվականին հեղափոխության, որ ներքին կանոններն էլ արդեն իրենք պետք է որոշեն, որտեղ միջև այդ ներքին կանոնները որոշվում էր ինչ որ խմբերի կողմից, հա, մասնակցությունը այդ կանոնների մշակման։ Եվ այս առումով կամքը, գիտակցումը քաղաքացիների, որ մենք այլևս անկախ նրանից անունով ինչ ա կոչվում, կուսակցությունը, դրա կամ խմբի կանոնները չի մեզ համար կարևոր, այլ մենք այդ կանոնները մերժում ենք, որտեղ դրանք անարդար են, հա, դա արդեն հաստատվեց 2018 թվականին։ Այլ հարց է, թե ներկայ իշխանությունը ինչքանով կարողացավ այդ պատվերը կատարել, հա, առաջի պատվերատուն, առաջի իշխանությունը, որ անկախության հետ կապված այդ մարտահրավերը լուծեց, ներքին մարտահրավերների հետ կապված ձախողեցին եւ ժողովուրդ ասաց վերջ, 18 թվականին մենք ենք խաղի կանոնները, ուզում ենք փոխվի եւ լինի արդար։ Հիմա խոսակցությունը ամբողջ սրա մասին է, հիմա անվտանգությունը դա մենակ պաշտպանության բանակը չի։ Նորից հղում կատարեմ, կառավարման պարլամենտական մոդելը մասին ոչ ճիշտ է, կարող եք ասել, թե բանա մի քիչ ծայրահեղ տարբերակն, ասենք մեծ Բրիտանիա պարլամենտական երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ վարչապետն էր, չէ՞, զինված ուժի Շվեդիանա պարլամենտական կառավարման, հա, վարչապետն է, բան ուր է պատասխանատուն, Միացյալ Նահանգներում հանրապետության նախագահն է, ուրեմն գերագույն գլխավոր ժամանատարը, մի հատ օրինակ ասեմ, որ էլի անվտանգության արդյունավետության մոդելը որն է, Միացյալ Նահանգների նախագահ անգամ հետաքննությունների ֆեդերալ բյուրոյի տնօրենին առանց սենատի չի կարող նշանակել, տեխնացիոն առաջադրում է, բայց սենատը պետք է հավանություն տա, հա, այսինքն տեսեք, խնդիրը էլի վերաբերվում է իշխանությունների տանջատման փոխզսման սկզբունքին, անկախ նրանից, թե գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, թե վարչապետը։ Մեր մոտ այս սահմանադրությունը, որը պետության զավթում եմ անվանում, եւ հիմա գիտես հետաքրքիր ինչն է, պետության զավթումը ամրագրող սահմանադրության ջատագովները խոսում են պետության զավթման մասին, այ քեզ բան, մի հատ հանգստանան, ամբողջ խնդիրը, որ այո, այդ գործառույթների հասցեագրումը այնքան խառնված էր, ինչու համար, որովհետեւ այս սահմանադրության ձևավորման հիմքում դրված էր մեկ կոնցեպտ, որ հանրապետական կուսակցությունը ևս մի 40 տարի իշխելու է, եւ Սերժ Սարգսյանը պարբերաբար փոխանցելու, այսինքն դրված էր անձի վրա, ոչ թե ինստիտուտների վրա, որ ինստիտուտների գլիազորությունները հստակ լինեն, սահմանադրույն հստակ ամրագրված լինեն, այլ դրված էր, որ անձի կամքի վրա է դրված, դե անձի վրա կամքի վրա դրված մեկը կարողանում է, մյուսը չի կարողանում, օրինակի համար եմ ասում, եւ այստեղ ամբողջ խնդիրը կանոնն է նրան, որ զարմանալու է, միջած ասում, սա լուրջ մարտահրավեր է, եւ որ շատերը հանդես են գալիս, ուրեմն քաղաքացիներին փրկելու կամ չգիտեմ հանրապետությունը փրկելու ջատագովությամբ, փրկության, չասեմ, այլ հիմնական մեխանիզմը կյանքը կազմակերպել այդ կանոնների հաստատման, կանխատեսելի հաստատման, այս սահմանադրությունն է, սահմանադրության փոփոխության պահանջարկ եք գնայինք, էլի չի կարող ենթադրենք այն քաղաքական փոքրամասնությունը ունենալ, որտեղ իր հոգեզավակն է, հա, մեծամասնությունը պետք է ունենա, որտեղ այդ պահանջը դրվել է, եւ մի քանի ուժեր, ասենք, եւ քաղաքասարակությունը, որ ժամանակին այս հարցը բարձրացել է, այսինքն ինչ եմ ուզում ասել, այս սահմանադրությունը անվտանգության համար
ամտանգության սահմանադրական երաշխիքների համար նույնպես մեխանիզմներ չի տալիս։ Ես չեմ հոգնում եւ կշարունակեմ ընդել։ Ինքը մեր ամտանգությունը խոցելի է դարձում այս սահմանադրության միջու համար, որտեղ մեկ անձի վրա դրված զինված ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս օգտագործելու լիազորությունը։ Այն դեպքում ազգային ժողովը փաստորեն պատրաստ չի կարող հայտարարի։ Ազգային ժողովը ընդհանրենք որևէ որոշում չի կարող կայացնել, ընդհանրենք զորքերը ուղարկել թե չուղարկել։ Ընդհանրապես մասնակցություն չունի։ Ինչ իշխանություն է տարանջատում, ինչ պարլամենտական կառավարում։ Սա միանձնյա կառավարման մոդել է, որտեղ ուղղակի ազգային ժողովը բանա հոշում, ի՞նչ հոշում, մասովկա, հա, այդ բանի թատրոնում է ձևի ներկայացման ժամանակ։ Բան ասեմ, ներողություն, եթե Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին որոշեր գնալ Բաղրամյան 26-ում նստեր, ոչ մեկ չէր իմանա, որ Հայաստանում կառավարման համակարգը խորհրդարանական, անկեղծ եմ ասում։ Հա, եթե դուք իմանային, որ դա նախագահական երկիր է, անդեղեցել կառավարումը։ Ես սա առումով, գիտեք, երբ որ մենք խոսում ենք նաև իշխանությունների տարանջատման մասին, վերադառնալով նաև երեք մեր շրջանառած ու խորհրդի կողմից մերժված առաջարկությանը, տեսեք, մենք ունենք մի իրավիճակ այժմ, երբ որ մի շարք անկախ մարմիններ, որոնք պետք է հակակշռեն գործադիր իշխանությանը, ոչ թե գործադիր իշխանության ինչ-որ ֆունկցիաներ են իրենք պարունակում, չէ, հակակշռեն գործադիր իշխանությանը, զսպեն, սահմանափակեն, օրինակ սահմանափակեն, որ գործադիր իշխանությունը ընտրություններ չկեղծի։ Ինչ է կենտրոնական տրական հանձնաժողովը անկախ, որ ընտրությունները գործադիրը չկեղծի։ Ինչու է դատական համակարգը անկախ, որպեսզի իշխանությունը օրին իրավական պետության սահմանը չանցնի։ Այնչեն հակակոռուպցիոն մարմինները պիտի անկախ լինեն, որ իշխանությունը կոռումպացված դառնալու ճանապարհին խոչընդոտ լինեն։ Եվ մի շարք այլ մարմիններ, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը, ՏՄՊՀ-ն, ՀՑԿՀ-ն եւ այլն։ Այդ բոլոր մարմինների ղեկավար անդամները, կամ դրանք կոլեգիալ մարմիններ են, հա, դրանց անդամները, դրանց ղեկավարները, ԲԴԽ-ի անդամների կեսը, Վճռաբեկ դատարանի դատավորները բոլոր, բոլորը ընտրվում են խորհրդարանի կողմից։ Թեև առաջադրման տարբեր մեխանիզմներ կան, մեկը նախագահնա, սահմանդրական դատարանի դատավորները, մեկը նախագահնա առաջադրում, մեկը կառավարությունն առաջադրում, մեկը ես իմ կարողան նույնիսկ ընդդիմությունն առաջադրում, բայց վերջին խոսքը ազգային ժողովինն է։ Եվ եթե ազգային ժողովի իշխող մեծամասնությունը չուզեցավ, որովիցե մեկը չի կարող դառնալ ԿՀ անդամ, ՀՌՀ անդամ, ՀՑԿՀ անդամ, Վճռաբեկի դատավոր, սահմանդրական դատարանի դատավոր, ԲԴԽ-ի գիտնական անդամ, չգիտեմ էլ որը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ եւ այլն։ Այսինքն իշխող մեծամասնությունը ունենում է վերջին խոսք բոլոր այս պաշտոնների նշանակման համար։ Եվ բնականաբար ստեղծվում է մի իրավիճակ, որ իշխող մեծամասնությունը ռիսկ առաջանում, որ իշխող մեծամասնությունը այնտեղ չի նշանակի անձանց, կարգիլափակի այդ անձանց ընտրվելը, որոնք որ կարող է իրան կամ իշ քաղաքական թիմի անդամ գործադիր իշխանությանը փորձեն սահմանափակել եւ իրական զսպման կամ հակակշռման մեխանիզմներ իրականացնեն, գործառույթներ իրականացնեն։ Եվ այս առումով մենք առաջարկում ենք մեխանիզմ, որպեսզի այս խնդիրը հաղթահարվի, իշխանություն դրան չգնաց։ Մենք ինձ թվում է կշարունակենք առաջարկել միգուցե այլ մեխանիզմներ, միգուցե տարբերվող մեխանիզմներ, բայց ամեն դեպքում սա շատ լուրջ հարց է։ Իշխող քաղաքական մեծամասնությունը հանգիստ կարա այսենց շատ հեշտությամբ զավթի պետությունը, ընդ որում Հայաստանը դա տեսել է։ Հայաստանը դա տեսել է, էլ ինձ շատ ֆանտաստիկայի համանդրություն է սա։ Ֆանտաստիկայի ժանրից եմ ասում։ Ընդ որում երբ որ նայում ենք, որ կուսակցականների նշանակում են, ընտրում են ԿՀ նախագահ, ԲԴԽ անդամ, հետո նախագահ, սենց պաշտոնների, որ ընտրում են կուսակցականների, իրանց թիմակիցների, մենք տեսնում ենք, որ ոնց որ թե իշխող կուսակցությունը կամ քաղաքական մեծամասնությունը արդեն սկսել են ճանապարհով գնալ։ Շատ լավ, եկեք ամփոփենք։ Հայկերջ, եթե ասելիք կա, խնդրեմ։ Ես ասեմ ձեզ, դրա լուծումը տրված է իրավունքի գերակայություն հասկացության, որը մեր մոտ միանշանակ չի ընդունվում։ Ինչ է իրավունքի գերակայությունը։ Բոլոր իշխանության մարմինների, իշխանության պաշտոնատար անձանց իրավունքները պետք է սահմանափակվի իրավունքով։ Բոլոր օրենքները պետք է լինեն իրավական,
դա բնական օրենք է։ Այս հարաբերակցությունն է խախտված, այսինքն ժողովուրդը ինչ որ քաղաքական ուժին երբ տվել է շատ մանդատ, այո, նա կառավարելու իրավունք ունի, բայց նրա լիազորությունները պետք է համանափակվեն իրավունքով։ Օրենքները պետք է լինեն իրավական։ Եթե մենք այս ճիշտ ենք պահում, փող զսպումները կլինեն, որովհետև խորհրդարանական կառավարման մոդելը իշխանությունների տարանջատում չի նախատեսում։ Այս մոդելը։ Այս մոդելը չի նախատեսում։ Պարլամենտական կառավարում չի ախաշվում։ Չէ, սա չի նախատեսում, որովհետև պարլամենտ գործադիր մարմին միացված են, դատարանը առանձնացված է իրավունքի գերակայության ուժով։ Այ, եթե իշխանավորների լիազորությունները սահմանափակվեն իրավունքով եւ օրենքները լինեն իրավական, չհակասեն իրավունքին, մեր մոտ շատ հարցեր իրենց տեղը կընկնեն։ Եվ նաեւ ներողություն, այստեղ կարևոր բանը, խնդիրը ոչ միայն հստակ սահմանը, որովհետեւ ցանկացած իշխանություն հակում ունի չարաշահելու իր լիազորությունը, այլ խախտելու դեպքում լինեն արդյունավետ մեխանիզմներ, դրանք քննության առնելու, զնախ կանխելու, հա, այդ հակակշիռը։ Այսինքն այս ամեն ինչը իրապես գոյություն չունի։ Եթե դատարանի վճարեք դատարանի ասենք թե նախագահին կամ դատավորներին պարլամենտական մեծամասնությունն է որոշում, իսկ դա անցնում է ֆիլտրով, չէ՞, վերջնահաշվի, այսինքն համաձայնություններ է ձեռբերվում։ Սրա մասին ախոսք, այսինքն այստեղ այնպես չի, որ քվեարկությունը ֆորմալ նշանակություն ունի։ Կարող է լինել ասենք թե իսկապես ընդհացակարգ, որ ֆորմալ նշանակություն ունենար, բայց քվեարկությունը որոշիչ նշանակություն ա ունենում ոչ միայն ընտրելու, այն թե ում առաջադրելու այդ ընդհացակարգով, հա, եւ այդ կախվածությունը, այդ զավթումը դրված է հենց այս սահմանադրության հիմքում։ 15 թվականին ուրիշ բան չէր դրվելու, դա էր դրվելու, ու դա շահունակվում է, եւ անկախ նաեւ քաղաքական կուսակցության անունը ինչ կլինի, ես ես վստահ եմ, դա այնքան պարզ է, այս սահմանադրությամբ զավթելու է պետությունը։ Շատ լավ, լինեն սահմանադրական փոփոխություններ, հստակեցվեն այդ լիազորությունները, սահմանափակվեն, հա, ինչպես պարոն Մելքոնյանը նշեց, այս պարագայում քաղաքական, այս մշակույթի ամեն դեպքում բացակայության նաև պարագայում, պատերազմական իրավիճակում, որքանով այս մոդելով ամեն դեպքում, եթե ամփոփում են քննարկումը, հա, հնարավոր կլինի անվտանգային հարցերին արձագանքել, արտաքին քաղաքականության արձագանքել մարտահրավերներին, եւ ամենակարևոր հարցը նաեւ կարևոր հարցերից մեկը, ի վերջո, կառավարման հիմնական լծակները ում ձեռքին կլինեն։ Որ կառավարման, որտեվ կառավարման տարբեր լծակներ կամ տարբեր բնակարաններ, ո՞ր կառավարման։ Պետության կառավարման։ Գիտեք, եթե մենք խոսում ենք, ես փորձեմ սկսել, եթե դեմ չեք։ Դուք նաև կարող եք անդրադառնալ հենց անվտանգության հետ կապված։ Ես ասեմ, եթե մենք խոսում ենք գործադիր իշխանության գործիքների մասին, գործադիր իշխանության գործիքները պետք է լինեն գործադիր իշխանության ձեռքում, այն ուժի ձեռքում, որը որ խորհրդարանում ունի մեծամասնություն, կամ այն քաղաքական ուժերի կոալիցիայի ձեռքում, որը որ խորհրդարանում կձևավորի մեծամասնություն, այդ ուժի կամ ուժերի կողմից ընտրված վարչապետի ձեռքում, եւ այս առումով նույնիսկ ինձ թվում է, որ կրկնում եմ, գործադիր իշխանության լծակների առումով, միայն գործադիր իշխանության լծակների առումով, ինձ թվում է, որ նույնիսկ ավելի շատ լծակներ եւ մեխանիզմներ իրենք պետք է ունեն, պետք է կենտրոնացած լինի գործադիրի եւ վարչապետի ձեռքում, քան հիմա, օրինակ, չգիտեմ, կառավարության անդամների նշանակումը։ Թող հենց ինքը վարչապետն էլ ստորագրությամբ կառավարության անդամների նշանակի, այդ ձևական լիազորությունը, առհասարակ ձևական լիազորությունները խնդրահարություն, բայց ձևական լիազորությունը նախագահի վրա չլինի, որպիսի պատասխանատվություն խուսափելու հնարավորություն լինի, որպիսի նախագահի կողմից սաբոտաժելու հնարավորություն լինի, ինչպես եղավ գլխավոր շտաբի դեպքում, հա, երբ որ չոր ֆորմալ ստորագրելու լիազորություն, որը որ Արմեն Սարգսյանը ուներ, այդ լիազորությունը վերածվեց ճգնաժամի, վերածվեց խնդիրների, վերածվեց սաբոտաժի։ Եվ գործադիր ֆունկցիաներ իրականացնող այդ թվում նաև օրինակ բարձրաստիճան զինվորականների նշանակում, որտեղ երկրի պաշտպանությունը գործադիր գլխավոր գործադիր ֆունկցիաներից է, հա, սրանք պետք է կենտրոնացած լինեն գործադիր իշխանության ձեռքում, բայց գործադիր իշխանությունը պետքա չկարողանա ազդել այն մարմինների վրա, այն անկախ մարմինների վրա, որոնք որ ունեն իրեն զսպելու հակակշռելու գործառույթ։ Շատ կարևոր է, առավելևս խորհրդարանական հանրապետության դեպքում շատ կարևոր է, որ այդպիսի մարմինները լինեն, կրկնում եմ, դատական, հակակոռուպցիոն, ընտրական եւ մի շարք այլ հանկախ մարմիններ լինեն, որոնք գործադիր իշխանությունը չթողեն դուրս գալ
այդ կարմիր գծերից դուրս։ Ներողություն, քաղաքական։ Եվ այդ առումով, եւ այն, որ Հայաստանում մենք ասում ենք, որ իշխանությունը շատ է կենտրոնացած, մենք ինձ թվում է առաջին հերթին հենց նկատի ունենք այն, որ այդ անկախ մարմինները չկան, եւ այդ բոլոր անկախ մարմինները ենթակայ են գործառույթին։ Այդ անկախ մարմինների ներկայացուցիչները կառավարության նիստին նստած են հետևում ու կանգնում են, երբ որ վարչապետը մտնում է դահլիճ։ Հա, այդ անկախ մարմինները գնում են վարչապետից խնդրում են բյուջե, այդ անկախ մարմինները ընտրվում են վարչապետի քաղաքական թիմի կողմից խորհրդարանում եւ Եվ այդ անկախ մարմինները ըստ էության արդեն շատ մեծ հարցականա, որքանով են ռեալ անկախ։ Այսա խնդիրը, գիտեք, Հարավային Կորեայում իրենց առողակարքով նույնիսկ պետության ղեկավարը կանգնում է, երբ որ տարածք է մտնում կենտրոնական տրական հանձնաժողովի նախագահան։ Իրանց երկրում կենտրոնական տրական հանձնաժողովի նախագահան կարևոր անձանցից մեկն է։ Եվ երբ որ ինքը մտնում է դահլիճ, վարչապետն ու նախագահան կանգնում են, իսկ երբ որ վարչապետը կամ նախագահան են մտնում դահլիճը, հայ նախագահը չի կանգնում։ Դա է անկախ մարմինների դերը։ Շատ կարևոր է, որ այդ անկախ մարմինները լինեն, կայանան, ոչ թե կուսակցականացվեն այնպես, ինչպես վերջին ամիսներին ենք տեսնում, այլ լինեն, կայանան ու իրապես անկախ լինեն։ Իսկ այդ մարմինները իրենք գիտակցում են խորհրդարանական կառավարման մոդելի դերը։ Դե որ ասում եք գիտակցում են, ով ԿՀ նախագահ Վահագն Հովակիմը։ Նույն հենց նաև խորհրդանի անդամները։ Գիտակցության մասին չխոսք, եկեք հարց հետևյալն է։ Մենք ի վերջո, երբ որ սահմանադրական կարգավորումների կամ ցանկապես օրենսդրական կարգավորումներին անդրադառնում ենք, պետք է լուծել հետևյալ պատասխանել հետևյալ հարցին։ Որոնք են լիազորությունների այն շրջանակը, օրինակ, որ գործադիր իշխանությունը արդյունավետ գործի։ Իր գործադիր որպես իշխանություն դերը պետության կառավարման մեջ լուծելու համար լիազորությունների շարքը որոնք են։ Որոնք են լիազորությունները, որոնք պետք չի հանձնել, որովհետև դա ավելորդ է եւ ոչ միայն ծանրաբեր, այլ վտանգավոր է, հա, որովհետև օրինակ սահմանության պետք է այդ լիազորությունների շրջանակները շատ հստակեցվի։ Որոնք են լիազորությունները, ասենք օրինակ իր մարմնի, չէ՞, եւ ինչ գործառույթներ եւ ինչ մեխանիզմներ պետք է լինեն եւ բանը սահմանությամբ ամրագրված եւ ազգային ժողովի աշխատանքների կազմակերպման հետ կապված։ Սա պետք է շատ նույնը դատական իշխանությունը, ասենք թե ինչպեսին պետք է լինի լիազորության հասկանալը դատական իշխանություն, բայց ձևավորման, կազմավորման, հա, որտեղ դատական իշխանությունն էլ պետք է նաեւ բարեվարկության, հաշվետվականության։ Հաջորդ հարցը գալիս է թե ինչպես ապահովել, որ, հա, այն լիազորությունների շրջանակներ կան, որոնք ասենք թե այս 3-ից դուրս են, ինչ որ միտեղ լուծվեն եւ ցնցումներ չի ասեցին։ Հակակշռման մեխանիզմը, հա։ Եթե այս հարցերը լուծվում են, դա կլինի անվտանգություն, տնտեսություն, սոցիալական, առողջապահություն, արդարադատություն եւ այլն, անվտանգության կարևոր բաղադրիչներն են։ Անվտանգությունը մեկ անգամյա չի տրվում, անվտանգությունը ձևավորվում է, չէ, ինստիտուտների արդյունավետ ոստիկանությունը անվտանգության շատ կարևոր բաղադրիչ է։ Քրեակատողական հիմնարկմանը, համակարգը, ներքին ազգային անվտանգությունը երկու ուղղություն, չէ, արտաքին հետախուզություն, ներքին անվտանգության լուրջ խնդիրները, ահա բեկչության եւ թմրա բիզնեսի եւ այլն, տրաֆիկինգի որը մարդկային։ Այսինքն մենք դնում ենք, թե այդ պետական մարմինների ձևավոր լիազորություններ հասցեագրված, հա, եւ հստակ, եթե դրանց արդյունավետ ֆունկցիա գործառույթների արդյունավետ իրականացման համար ի՞նչ է պետք։ Երկրորդը պետք է դնենք ո՞նց անենք, որ դրանք չչարաշահեն, կամ ինչպես անենք, որ հնարավոր չարաշահումները կանխվեն, որովհետև դա մարդուն բնորոշ է, դա ո՞նց ասեմ, երբ որ իշխանություն է տրվում, որի ձեռքում կա լիազորություն որոշելու հարցեր, որոնք շատ-շատ ուրեմն հանրությանն է վերաբերվում, ինք մարդիկ մտա փորձն է դել պետք է զսպել, հա, բացարձակ իշխանությունը մի բան ասեմ, ամենավտանգավորը պետության անվտանգության համար բացարձակ իշխանությունն է։ Շնորհակալություն։ Ուրեմն իմ կարծիքով այս իշխանությունները ամեն դեպքում կամ սահմանադրական բարեփոխումների խորհուրդը կգնան հետևյալ լուծմանը, որ ընդհանրապես դա բնական օրենք է, ով երկիրը ներկայացնում է արտաքին աշխարհում եւ ով պատասխանատու է երկրի համար, նաեւ պետք է պատասխանատու լինի երկրի անվտանգության համակարգի համար։
Եվ երկրորդը նրա կառավարման կաբինետում արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարները առնվազն պետք ունենան փոխվարչապետի կարգավիճակ։ Անվտանգային համակարգը սա է ենթադրում։ Կառավարման առաջնայնությունը սա է ենթադրում։ Մնացած հանգամանքները, որ պարոն Սակունցը նշում է, մենք նորից գալիս ենք հետաքրքիր նույն գաղափարին։ Ցանկացած անօրինականություն պետք է զսպվի լավ իրավունքով, լավ կանոններով, քանի որ ցանկացած քաղաքականություն, ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած քաղաքական կուսակցություն ձգտում է բացարձակ իշխանության։ Իրավունքը սահմանում է արդարություն։ Իրավունքը սահմանում է այդ բացարձակ իշխանությունը։ Իրավունքը կարող է զսպել քաղաքական ուժի, քաղաքական ձգտումները։ Կունենանք լավ կանոններ, նորից եմ ասում, լավ իրավունք, այդ հակակշիռները նաև խորհրդարանական կառավարման համակարգում հնարավոր կլինի ապահովել։ Ամբողջ խնդիրը սա է։ Անվտանգության երաշխավորը այն պաշտոնյանը, ով երկիրը ներկայացնում է արտաքին աշխարհում եւ պետության անունից հայտարարություններ անելու իրավասություն ունի։ Գործադիր իշխանության ղեկավարը, խաղաղ թե պատերազմական ժամանակներում, նա պետք է 5 մատի պես տիրապետի բանակին ու զորքին։ Այլ ընտրանք չունի։ Եթե պատասխանատվություն չունի, բնականաբար, բնականաբար։ Ոնց որ թե Նիկոլ Փաշինյանը ներողություն սահմանադրության հետևելու ապահովելու գործառույթը ավելի շատ կարող է անել ազգային ժողովը, քանի որ նա օրենսդիր գործնեությամբ է զբաղվում, բացարձակ ներկայացուցչական մարմին է։ Եվ հետաքրքիր մեխանիզմներ կան, այստեղ արդեն նաև փոքրամասնությունը քննարկելու մեխանիզմները բաշխելու հարց է։ Այ անվտանգության տեսանկյունից դա գործադիր մարմնի ղեկավարը պետք է լինի։ Շատ լավ է, թե լրացումներ կան։ Ես ուզում եմ ասել, որ ոնց որ թե Նիկոլ Փաշինյանը սահմանադրության այդ կարգավորումների վրա հղումով չի փորձում խուսափել պարտությունում իր մեղավորության չափաբաժնից։ Չեմ ասում ընդհանրապես չի փորձում, ասում եմ այդ հիմնավորմամբ չի փորձում, բայց տեսականորեն կարաշ տեսականորեն կարար ասել, ես միջև 20 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտը չեմ եղել գերագույն գլխավոր հրամանատար։ Պրոբլեմը որ ասում ենք ասի։ Տեսականորեն կարա տենց բան ասի ու այդպես իր վրայից եւ այդպես իր վրայից, այո, իր վրայից հանի պատասխանատվությունը նրա համար, որ հեղափոխությունից միջև 20 թվականի սեպտեմբերի 27-ը զինված ուժերը նորմալ ուժի չէ։ Չէ, եկեք մի քիչ ողջամի դնենք։ Պաշտպանության նախարարը կառավարության կազմում է, եւ պաշտպանության նախարարը միջական պատասխանատու է, եւ նա պետք է հաշվություն դրի։ Չէ, մի րոպե։ Չէ։ Ո՞վ է կարդալ։ Ես եմ կարդալ։ Եւ նաեւ այդ ողջամի տրամբանությունն է երևի թե ստիպում, որ Նիկոլ կառավարության ցանկացած անդամի գործնական հաշվետվողականության տեսակետից գործադիր իշխանության ղեկավարը անմիջական պատասխանատու է։ Այլ հարցը, այլի գալիս ենք այստեղ։ Ես այստեղ համաձայն եմ, որ գործադիր իշխանության ղեկավարը, բայց գործադիր իշխանության անդամը անձինս պաշտպանության նախարարի, որը պատասխանատու է գլխավոր շտաբի, այս պարլամենտական պատշաճ վերահսկողությունը չի եղել գնումների, այսինքն սա է, երբ որ արդյունավետ մեխանիզմը լիներ, հարցադրում անողը ազգային ժողովը զևական չպետք է լինի, բովանդակային պետք է ունենա վերահսկողություն։ Մեր մոտ դա չկար, այս այ ամբողջ խնդիրը։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, հիշեցնեմ մեդիա կենտրոնի նախաձեռնության Պամեկ Պլյուսի հեռուստատաղավարում տեղի ունեցավ բանավեճ, խորհրդարանական կառավարման կարգ, գործադիր իշխանությունը կմնա անվերահսկելի թեմայով։ Մեր բանախոսներն էին Մասիս Մելքոնյանը, Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ, Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ, Արթուր Սակունցը, Կրկին խորհրդի անդամ, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, և Դանիել Իոնիսյանը, խորհրդի անդամ, Իրազեկ քաղաքացիների միավորում, Հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Շնորհակալ եմ, հաջողություն։